Շատ բան պետք չի դեպրեսիայի մեջ ընկնելու համար։ Ես այդպեսին եմ։ Մահացավ հայրիկը։ Հիվանդությունը ուղղակի փոխեց մարդուն 180 աստիճանով։ Դե Արամ էլ ոչ մի նոր բան չի անում։ Okay, հտեսար դրան, նաև ոնց է զյոզ դտարը։ Մարդին չի զյոզ դտարը։ Ուզեսը 9 ամսում հավաքեց մոտ 5 միլիոն դիտում։ Մենք գիտենք, որ դու չես ուզել երգը երգել։ Չեմ ուզել։ Երբ որ դու դա անում ես ուրիշների ներկայությամբ, դու անորմալի տպավորություն ես։ Հա, միանշանակ։ Գիժեմ։